պատմական դատարանում, արդարադատության միջազգային դատարանում, բայց սրանք բավարար չեն, պետք է նաև քաղաքական հստակ օրակարգ լինի, քաղաքական պահանջներ լինեն և իրավական գործիքակազմերը ավելի ինտենսիվ օգտագործվեն։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան։ Ընդհանուր առմամբ պետք է համաձայնեմ պարոն Բեգլարյանի դիրքորոշման և արտահայտած մտքերին։ Անկեղծորեն պետք է ասեմ, որ այդ ռազմավարությունը կամ մեխանիզմը ամբողջը կորցնել, մասը կորցնել ամբողջը փրկելու համար, մենք մեր աչքի առաջ ցույց է տալիս իր սնանկությունը, որովհետև ընդամենը 2 օր առաջ մենք նոր շանտաժներ և նոր սպառնալիքներ ենք լսել Ադրբեջանի ղեկավարի շուրթերից, ինչը նշանակում է, որ կոնկրետ այդ ռազմավարությամբ առաջնորդվելով մենք դեռևս որևէ շոշափելի արդյունքի չենք կարողանում հասնել։ Եվ երկրորդ, ես հարցին մոտենում եմ իրավունքների պաշտպանության տեսանկյունից, իսկ այն, ինչ ամրագրված է միջազգային կոնվենցիաներով և ընդհանրապես տրված է Արցախի ժողովրդին, չպետք է ինչ-որ զիջումների կամ մոռացության տրվի։ Իհարկե, համաձայն եմ, որ եթե առկա աշխարհակաղակական իրողությունների պայմաններում չկան այն հնարավորությունները, որ իրացվի Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքը կամ այլ հիմնարար իրավունքների պաշտպանությունը, ապա գոնե պետք է այս թեման չփակվի, պահպանվի, քննարկվի, հատկապես երբ իմ տպավորությամբ կոնկրետ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեր այս ընթացքում ստացել ենք այն տպավորությունը, որ միջազգային կոնկրետ ամերիկյան դերակատարները կարևորություն են տալիս այդ հարցին և պատրաստ են այդ հարցի քննարկման և համարում են, որ տևական խաղաղության հասնելու համար նաև պետք է հասցեագրվի Լեռնային Ղարաբաղի Արցախի ժողովրդի իրավունքների թեման, իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունը ևս պետք է հավատարի մնա այդ օրակարգին, այսինքն բանակցային օրակարգից Արցախի ժողովրդի իրավունքների թեման չհանի։ Եվ ինչ ամենակարևորն է, կոնկրետ կարճաժամկետ այս պարագայում, կարճաժամկետ ռազմավարության կամ արտավարության տեսանկյունից նաև հասնել այս հարցում միջազգային հումանիտար աջակցության գեներացմանը, որը ցավոք սրտի շոշափելի տեսանկյունից մենք չենք տեսնում, շոշափելի առումով չենք տեսնում։ Շնորհակալություն գործ ընկերներից հնարավորությամբ ներկայացեք, խնդրեմ։ Եվ Ստեփանյան, ձեր խոսքում նշեցիք, որ ամերիկյան դերակատարները կոնկրետ շահագրգռված են, որպեսզի հասցեագրվի արցախահայերի իրավունքները։ Արդյոք այդ դերակատարների հետ քննարկել եք հարցը, թե ինչու չկանխվեց Արցախում ցեղասպանությունը, էթնիկ զտումը, ինչու հենց այդ ժամանակ չմիջամտեցին, ինչ պատասխան եք ստացել նրանցից։ Շատ կարևոր հարց է, միանշանակ քննարկվել է և քննարկվել է բավականին հստակ, այսինքն ներկայացվել է, որ ժամանակին ԱՄՆ-ը միջնորդական ջանքերը խոստանում էին, որ որոշակի պայմանավորվածությունների պարագայում իրենք կարող են երաշխավորվել, որ դրանք կիրականացվեն, բայց փաստացի նման բան չեղավ, և Արցախի նկատմամբ հերթական ագրեսիայից ընդամենը 1 շաբաթ առաջ ԱՄՆ-ի պետդեպարտամենտի բարձրաստիճան պաշտոնյան հայտարարել էր, որ ԱՄՆ-ն թույլ չի տա նոր ռազմական ագրեսիան, բայց փաստացի եղավ, և ինչու դրանից հետո Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ չեն կիրառվում կոնկրետ ձեռբերված պայմանավորվածությունները խախտելու կամ նման միջազգային իրավունքի նման կոպտագույն խախտում թույլ տալու համար։ Իմ տպավորությունը մեր տրված հարցերի և մեր կողմից ներկայացված փաստարկներին ի պատասխան նրանց կողմից ներկայացվածին հետևյալը կասեմ, որ կա այդ ընկալումը, որ այո, Ադրբեջանը խախտում է պայմանավորվածությունը, տարածաշրջանում Ադրբեջանը գործում է ոչ կառուցողական, հանդես է գալիս ոչ կառուցողական դիրքերից, և Ադրբեջանին զսպելու համար պետք է հստակ գործողություններ ձեռնարկվի։ Սակայն էլի պետք է նշեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները իր աշխարհակաղակական շահերից ելնելով տարածաշրջանում այս պահին վարում է բալանսավորված քաղաքականություն, մեր կողմից անգամ մեղադրականով եղավ այդ հայտարությունը, որ
այլ երկրների պարագայմիչում միանգամից բաժամիջոցներ են կիրառվում, իսկ Ադրբեջանի նկատմամբ չէ, եւ պատասխանը այն էր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները որդեգրել է ոչ թե պատժելու, այլ հնարավորինս միջնորդական դեր ստանձնելու ռազմավարությունը, փորձելով կողմերին մոտեցնել խաղաղությանը եւ այլ եւ այլ։ Մեր դիրքորոշումը արմատապես տարբերվում է, որ դա հնարավոր չէ, այսինքն այս փափուկ եւ մեղմ գործիքակազմով հնարավոր չէ Ադրբեջանի կարողացողական դարձ բերել, համենայն դեպս իրենց դիրքորոշումը այլ է։ Պարոն Բեգլարյան, համաձայն եք։ Եական պարոն Ստեփանյանը հիմնական մասով պատասխանեց, այս տեսանկյունից կոնգրեսում ընկալումները